Շնորհակալություն հնարավորության համար։ Պարոն Կարապետյան, այսպիսի տեղեկություն կա մամուլում, որ կառավարությունը ձեր ընտանիքին հեծի ձեռքբերման համար առաջարկել է 23.3 միլիարդ դրամ, բայց պայմանով, որ ընկերությանը պետք է վերադարձվի վերջին 10 տարիներին ստացված ձեր շահաբաժինները, դա 23 միլիարդ 158 միլիոն դրամ է, եւ եթե այդ պայմանին գնաք, ինչպես Ազատությունն է գրում, հեծի արժեքը դառնում է վերջնական 142 միլիոն դրամ։ Կխնդրեմ ասել, արդյոք կառավարությունից նման առաջարկ ստացել եք, թե ոչ, եթե ստացել եք, ապա ինչպիսին է Կարապետյան ընտանիքի դիրքորոշումը։ Մենք չենք մեկնաբանում այդպիսի ինֆորմացիաներ, որովհետև հիմնական մեր խնդիրը իրապես ասեմ, հեծ կամ ուրիշ կառույցներ մեր համար այս բան երրորդական են, մեր հիմնական խնդիրը մեր հայրենիքում մեծ փոփոխություն բերելն է։ Իսկ թե ինչ ապօրինություններ կուզեն անեն իրենք ինչ ուզում են կարող են հնարել եւ ասել եւ առաջարկել, մենք չենք ուզում դա քննարկել։ Մի բան է ցավալի, որ հետո դժվար է լինելու ներդրողին համոզել, որ երկիրը դզվել է, երկիրը հարգում է անձնական սեփականությունը, եկեք ներդրումներ արեք այստեղ։ Մեր գործը դժվարացնում են իրանք, ապագա կառավարության գործերը դժվարացնում են նրանով, որ ամենամեծ բիզնեսների ունեզրկման փորձերով իրենք ընդհանուր երկրի վարկանիշն են կորցնում։ Եվ մենք փորձելու ենք ինչ որ ձև դա վերականգնել, որ ներդրողը իմանա, որ Հայաստանում ներդրում ես անում, ոչ մեկ քո ունեցվածքին աչք չի դնելու, շատ դժվար է լինելու, ոչ մի կուսակցություն չի փորձելու մարդ նշանակել այդտեղ, դժվար է լինելու հետ բերել այն, ինչ ցավոք մենք կորցրեցինք այս մարդկանց էմոցիոնալ քայլերի արդյունքում։ Շնորհակալ եմ։